Բարի երեկո, մի հին բարի անեկդոտ կա։ Գյուղում պապիկ տատիկը երկու հավեն ունենում, մեկը սպիտակ, մյուսը սև։ Մի օր որոշում են հավի տապակա ուտել, բայց քանի որ երկու հավերը մանկուց իրար հետ կապված են եղել, պապիկ տատիկը դժվարանում են որոշել, որ մեկին մորթել, մտածելով, որ մեկին էլ մորթեն, մյուսը մենակ մնալով կնեղվի, կնկճվի։ Ու այդպես, որ հավին մորթել հարցի պատասխանը չգտնելով, խորհուրդ են հարցնում գյուղի իմաստունից, հետո գյուղապետից, հետո մարզպետից, հետո քաղաք են գալիս ու կառավարությանն են հարցնում, հետո դիմում եվրոպական կառույցներին, հետո միավորված ազգերի կազմակերպություն ասում եւ այլն։ Որովե մեկն այդպես էլ չի կարողանում պատասխանել այդ հարցին, չցանկանալով անիմաստ պատասխանատվություն վերցնել իր վրա։ Վերջում ինչ որ մեկը պապիկ տատիկին խորհուրդ է տալիս դիմել հեռավոր հայկական գյուղերից մեկում ապրող, կյանք տեսած ու բոլոր հարցերի պատասխաններն իմացող Վալոդին։ Պապիկ տատիկը գնում են Վալոդի մոտ ու պատմում իրենց դարդը։ Վալոդն ասում է. Սևին մորթեք։ Պապիկը հարցում է, բա որ սպիտակը նեղանա, ջանդամը թե չի նեղանա, պատասխանում է Վալոդը։ Հայաստանում այս անեկդոտը երեկվանից շապազանց ակտուալ է։ Հայկական քաղաքական իրականությունում նոր քննարկում է ծավալվել, կառավարման որ մոդելն ընտրել, խորհրդարանականը, թե նախագահականը։ Թեման շրջանառության մեջ է դրվել բարգավաճ Հայաստանի կողմից, բայց մեծ հաշվում այնպես էլ չէ, որ նոր է միայն դրվել։ Թեման միշտ էլ պարբերական ակտիվացումներով եղել է ու պարբերական ակտիվացումներով էլ քննարկվել։ Հիմա, երբ առջևում նախագահական ընտրություններն են, իհարկե նախագահական թե խորհրդարանական թեմայի շրջանառության մեջ գցելը երևի թե սպասելի էր։ Վեճն իրականում շատ հին է եւ միայն Հայաստանում չէ, որ դրա շուրջ բանավիճում են, եւ մեծ հաշվով ոչ մի վերջնական եզրանքման այս առումով ոչ ոք մինչեւ հիմա չի էլ եկել։ Կառավարման նախագահական մոդելն ունի իր առավելություններն ու թերությունները, խորհրդարանականը իր։ Նախագահականի կողմնակիցները բերում են իրենց 2 միլիարդ հիմնավորումները, թե ինչով է իրենց առաջարկած մոդելը լավը, խորհրդարանականին է իրենց 2 միլիարդը։ Եվ այդպես էլ որևէ մեկը չի կարողանում հստակ պատասխան տալ, սև հավին մորթել, թե սպիտակին։ Պտիչկո, ժալկա։ Իմ խորին համոզմամբ այս բանավեճն իրականում այսօր առավելքան արհեստական է։ Երկիրը լավ կառավարել կարելի է ինչպես նախագահական, այնպես էլ խորհրդարանական կառավարման մոդելով, ցանկություն լինի։ Միացյալ Նահանգները մեղմ ասած վատ երկիր չէ, գերտերություն է։ Նախագահական կառավարման մոդելն է գործում։ Գերմանիա նույնպես վատ երկիր չէ, գերտերություն չի իհարկե, բայց դա Եվրամիության առանցքային երկրներից է, խորհրդարանական կառավարման մոդելն է գործում։ Ասեմ ավելին, Սաուդյան Արաբիա լավ վատ չգիտեմ, բայց մի այլ տեսակ հարուստ երկիր է, ժողովուրդն էլ գող երջանիկ ապրում է, բայց այնտեղ ընդհանրապես միապետություն է։ Հակառակ օրինակներն էլ կարելի է բերել, ասենք պետություններ խորհրդարանական մոդելով, որտեղ մինչև հիմա մարդ են ուտում, կամ նախագահական մոդելով պետություններ, որտեղ ժողովուրդը սովից մեռնում է։ Պարզ ասած, միամտություն է կարծել, թե լավ ապրելու բանաձևը կառավարման մոդելի մեջ է, նույն այն տրամաբանությամբ, որով բացարձակապես կարևոր չէ, ինչ գույնի կոստյում եք կրելու, կարաոկեում երգելու ընթացքում, եթե լավ եք երգում, կոստյումը ոչ մի նշանակություն չի ունենա։ Այ Երևան, կոստյումս չհագնեմ։ Սերո, քեզի կոստյումն է, որ պիտի զարդարե։ Այսինքն ճիշտ ես ասում։ Արդյոք կառավարման խորհրդարանական մոդելը լուծելու է, ասենք, կոռուպցիայի խնդիրը կամ դիլետան չինովնիկներից ազատվելու խնդիրը, կամ արդյոք խորհրդարանական մոդելն է օգնելու, որպեսզի մեր տաքսիստները ի վերջո սովորեն նորմալ մեքենա վարել, կամ որ մարդիկ 10,000 դրամ կաշառք չվերցնեն ու քվի արգեն, կամ արդյոք կառավարման մոդելն է պատճառը, որ մեր քաղաքական ուժերը քաղաքական մշակույթ ասվածի տակ պատկերացնում են իրար միս ուտելը, կամ մեկը, որ ենթադրում է, որ եթե այսօր նախագահական մոդելի պարագայում մերոնք ամենավերջին բառերով իրար միս են ուտում, ապա վաղը, եթե կառավարման մոդելը խորհրդարանական դառնա, մեր քաղաքական տղերքը միանգամից հրաժարվելու են Բենտլիներից ու քաչալ տղերքից, սպիտակ բանտիկներ են կապելու ու իրար հետ միայն դուքով շփվելու։ Չէ, մեր խնդիրների լուծման բանալին բոլորովին այլ տեղում է, ուրիշ հարթության մեջ։ Միացյալ Նահանգներում 3 նախագահական ընտրություններ էին։ Ընտրարշավի ընթացքում երկու տեխնոսներն իրար հասցեին շատ բաներ էին ասում, ոչ այնքան հաճելի բաներ, բայց արդյունքների հրապարակումից անմիջապես հետո այդ ամենը վարկենապես անհետացավ ու շարքային ամերիկացին բոլորովին այլ բան տեսավ։
Շատ կուզենայի արդարացնել ձեր հույսերը եւ երկիրը տանել այլ ուղությամբ, բայց ժողովուրդն այլ առաջնորդ ընտրեց։ Ես հենց նոր զանգահարեցի նախագահ Օբամային շնորհավորելու հաղթանակի համար։ Շնորհավորանքի են արժանի նաեւ նրա աջակիցները։ Ամերիկան այժմ մեծ մարտահրավերների առջև է կանգնած եւ ես աղոթում եմ, որ նախագահը հաջողությամբ ղեկավարի մեր երկիրը։ Ես շնորհակալ եմ բոլոր ամերիկացիներին, որ մասնակցել են այս ընտրություններին եւ նշանակություն չունի, թե ում են տվել իրենց ձայնը՝ Օբամային թե Ռոմնիին։ Ես զանգահարել եմ Միթ Ռոմնին եւ շնորհավորել հրաշալի ընտրաշավի համար։ Մեր ճանապարհը երկար է եւ դժվար, բայց մենք գիտենք, որ ամենալավը դեռ առջևում է։ Մեր խնդիր այս ամ մեջ է, մեր քաղաքական գործիչների ծայրահեղության հասցված ամբիցիաների, ժողովրդից ու նրա հոգսերից կտրված լինելու մեջ, բայց դրան զուգահեռ ամբողջ օրը ժողովրդի անունը շահարկելու մեջ։ Մնացած ամեն ինչ ֆիկցիա է, առավելևս սև հավին մորթել, թե սպիտակին հարցադրումը։ Առողջ եղեք։